Բարև ձեզ, Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով։ Երևանի մեջ ավարտին հասած է ֆրանկոֆոնիայի 17-րդ կրկնաժողովի աշխատանքը։ Ֆրանկոֆոնիայի միջազգային գազմագերությունը ունի նոր գլխավոր քարտուղար։ Կանադայի վարչապետը այցելած է ձեռնագաբերտի հուշը համալիր։ 2016 թվականին թրքական ֆանդի մեջ գտնվող ամերիկացի եկեղեցականը ազատարձակվեցավ և լքեց Թուրքիան։ Բոլսը հայերը երկար թատական քաշքշուկները յետքբեդութենեն յեդստացած են հայ համայնքին պատկանած հողադարածքը։ Դերսիմի մեջ հին հայկական եկեղեցին փլուզման եզրին է։ Չութի լեռներուն վրա գոչնչացրի բնությունը։ Երևանի մեջ ավարտված է ֆրանկոֆոնիայի միջազգային գազմագերբության 17-րդ կրկնաժողովի աշխատանքները։ Կրկնաժողովի փակման առիթով ընդունված է երևանյան հռչակագիրը։ Հայաստանի Հանրապետության վարչապետի մամուլի ծառայությունեն գահայտնեն, որ Նիկոլ Փաշինյանը ներկայացուցած է ֆրանկոֆոնիայի միջազգային գազմագերբության գլխավոր քարտուղարի ընտրության արդյունքները, որոնց համաձայն այդ պաշտոնին ընդդրված է Ուանդայի արտաքին գործերու նախարարի Դիգին Լուիզ Միշկիապոնը։ Նիկոլ Փաշինյանը բարձր քնահատած է գլխավոր քարտուղար պաշտոնի Միքայել Ժանի գդարած գործունեությունը և շնորհավորած է Լուիզին նոր պաշտոնին ընդդրվելու կապակցությամբ։ Կանադայի վարչապետ Ջասթին Թրյուդոն այսօր այցելած է ձեռնագաբերտի հուշը համալիր, հարկանկի դուրս մատուցելու անմեղ զոհերույի շատագին։ Կանադայի վարչապետին ուղեկցած են Հայաստանի Հանրապետության արտաքին գործոստ նախարարը, Երևանի փոխքաղաքապետը։ Կանադայի վարչապետ Ջասթին Թրյուդոն այցելելով ձեռնագաբերտի հուշը համալիր կրարում կատարած է Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտի բադվավոր հյուրերու հուշամադյանին։ Իզմիրի առանձնագիտ ձանար հանցագործությունների ութադարանը որոշում կայացուցած է չեղյալ համարելու ամերիկացի քահանա Էնդրու Բրանսոնի հանդեպ որպես նախնական խափանման միջոց ընդդրված դնային գալանանքն ու երկրեն դուրս գալու արգելքը։ Անդադաբարդված էր 3 տարվա ազատազրկման, որ արդեն պիտի փոխարինվի անոր ֆանդին մեջ անցուցած ժամկետով, կգրե Ենիչաղ Բարբերականը։ Ավելի վաղ մամուլի մեջ լուրեր տարածված էին, թե Անկարան ու Ոշինգտոնը համաձայնության եկած են ամերիկացի քահանայի ազատ արձակման և Թուրքիո թեմ Ամերիկայի Միացյալ Նահանգներու սահմանած վաճառմիջոցներու չեղյալ հայտարարելու հարցով, սակայն Միացյալ Նահանգներու պետքարտադարության խոսնակ Հիզեր Նոերթը հերքած է այդ բնդումները։ Բրանսոնն ու անորգինը, որոնք Իզմիրի մեջ ղեկավար էին քրիստոնեական եկեղեցիի, գալանավորված են քաղթելու օրենսդրության խախտման մեղադրանքով։ Ավելի ուշ հոգևորականին մեղադրանք առաջադրված էր Քրդստանի աշխատավորական գուսակցության, ինչպես նաև Թուրքիո հեղաշրջման փորձի համար մեղադրվող թուրք-կրոնական քարոզիչ Ֆեդուլլա Գյուլենի հիզմետ խմբավորման հետ գաբեր ունենալուն համար։ Երկարադև թատական քաշքշուկները յետք հայ համայնքին վերադարձված է Իստանբուլի Բեշիկտաշ շրջանի գտնվող հողատարածքը, որ նախապես պատկանած է հայ համայնքին, սակայն արգրաված էր պետության կողմը։ Ինչպես կգրե Իստանբուլի հայկական բարբերականներեն հայթերթը, Իստանբուլահայ համայնքին և մասնավորապես Բեյողլու շրջանի հայկական 3 խորան եկեղեցի հիմնադրամին հաջողած է թատարանի միջոցով յեդստանալ հողադարածքը։ 3 խորան եկեղեցի հիմնադրամի ղեկավար Բողոս Թանաչողլուն լրատվամիջոցներուն տեղեկացուցած է, որ պետական մարմիններն արդեն իրենց դրամատրած են հողադարածքի սեփականության վկայականները։ Ավելի վաղ նույն հիմնադրման փոխանցված է նաև Իստանբուլի Իստիկլալ Բողոդային վրա գտնվող Թոքաթլյան անունը գրող հին հայկական թատրոնի շենքը գրգին երկարատև թատական քաշքշուկները յետ։ Դերսիմ նահանգի Մասկիր շրջանին գտնվող հինավուրց հայկական եկեղեցին կգտնվի փլուզման եզրին։ Դեղացիները գահազանգեն, որ եկեղեցին ըստ վերանորոգման գարիկ ունի, այլապես կոչնչանա կդեղեկացնե demokrathaber.org գայքը։ Ըստ աղբյուրին, եկեղեցին ժողովրդի մեջ հայտնի է Գյուլփաղը եկեղեցի անվամբ։ Մասկիրդի շրջանի ղեկավար Թուրքեն Թուրքելը հայտնած է, որ եկեղեցի նորոգման համար իրենք բանակցած են թե Թուրքիո, թե Հայաստանի իշխանություններուն հետ։ 2016 թվականին նույնիսկ հայ մասնակիցներով խումբը ժամանած է Հայաստանեն ու չափակրած է եկեղեցին։ Ըստ անոր, երկու կողմի այլ խոստումներ դրված են, սակայն այդպես էլ իրականություն չեն դարձած։ Շրնակչուտի լեռնային շրջաններուն ուրդարիներ շարունակ հանքարդյունաբերական աշխատանքներ իրականացված են։ Փնությունը գոչնչացվի։ Հանքարդյունաբերական աշխատանքներուն պատճառով 2 կակատ ոչնչացման եզրին է։ Շրնակի Սիլոբ շրջանի հանքարդյունաբերական աշխատանքները Ջուդի լեռան շրջանին շրջագամիջավայրի ոչնչացման պատճառ դարձած են։ Ամենդարի այստեղ իրականացվող ռազմական գործողություններուն հետևանքով հրթեհներ կփրկվին, որն ալ հերթին ոչնչացուցած է Ջուդի կակատներեն 2-ը։ 2008 թվականին հանքարդյունաբերական աշխատանքներու ընդլայնման հետևանքով այստեղ հազարավոր ծառեր գդրված են։ Այստեղ ամեն օր բայթուցիկներու բայթուններուն պատճառով կոյացած փոշին իր բացասական աստեցությունը կունենա շրջակայքյուղերու բնակիչներուն վրա։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Մարաթուկ համույթը։
Հայլին ինչ կներ, Հայլին ինչ կներ, Մոմ է մատներ ուներ, Մատնիքնի Չկեներ, մատնիքն ինչ կեներ, օյ, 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 ես արեր, Աղջի հայկո, հայկո Դեսահոլովագյան պողթական դարդերագը ներկայացված է արեմը դյան Հայաստանի բետական հերուստադեսության բասոնական գայքեց են, մնացեք խաղությամբ։